Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողով կառավարություն հարցու պատասխանի ժամանակ խոսելով Գորիս Կապան ճանապարհին ադրբեջանական անցակետի տեղադրման մասին եւ այդ անցակետում իրանական բեռնատարների ստուգմանը նշել է, որ ադրբեջանի գործողությունները ըստ ամենայնի պայմանավորված են Միջանցքի հանգամանքով, որը բացակայում է նոյեմբերի 9-ի հայտարարությունում։ Փաշինյանը նշել է, որ այդ հայտարարության մեջ Միջանցքի բացակայությունը նշանակում է, որ Ադրբեջանը Հայաստանի տարածքով Նախիջևանի հետ կապի պարագայում պետք է ենթարկվի գործող համընդհանուր կանոններին, այլ կերպ ասած, բեռները պետք է ենթակա լինեն մաքսային ստուգման։ Բաքուն պահանջում է կարգավիճակ, որը թույլ կտա նրան խուսափել այդ ստուգումից։ Որևէ փաստաթուղթով Բաքուն չունի այդ կարգավիճակի պահանջի իրավունք, բայց ամբողջ խնդիրը այստեղ թերևս այն է, որ Ադրբեջանն այդ իրավունքը ունի, այսպես ասած, բանակցային գործընթացի պատմության բերումով, որի վերաբերյալ բավականին թափանցիկ մանրամասներ ներկայացրեց ամերիկացի նախկին համանախագահ Քերի Քավանոն, այդ թվում ասելով նաև, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև տարածքների փոխանակման գաղափարը հղացել է Ռոբերտ Քոչարյանի եւ Հեյդար Ալիևի բանակցության արդյունքում, այլ ոչ թե եկել է համանախագահ միջնորդներից։ Գորիս Կապան ավտոճանապարհին ստեղծված իրավիճակին Փաշինյանի անդրադարձի համատեքստը թերևս այն է, որ Բաքվի այդ օրինակ բոլոր գործողությունները միտված են մի բանի՝ հայկական կողմին պարտադրել միջանցքային տրամաբանությունը։ Սակայն այս դեպքում թերևս կա նաև մեկ այլ հանգամանք՝ միջանցքային տրամաբանություն պարտադրել նաև իրանական կողմին։ Ակնառու է, որ այստեղ լուծում չկա, կամ լուծումը մեկն է՝ ընդունել Բաքվի պահանջը եւ օրակարգը։ Մի բան, որից Երևանը փորձում է հրաժարվել եւ խուսանավել։ Փաշինյանի հայտարարությունը, որ իր կառավարությունը որևէ միջանցքի հարց չի քննարկել, չի քննարկում ու չի քննարկի, ըստ էության արտացոլում է հենց այն հանգամանքը, որ նա հրաժարվում է դառնալ Քոչարյան Հեյդար Ալիև բանակցության օրակարգի ժառանգորդը։ Իլհամ Ալիևը ոչ միայն չի հրաժարվում այդ ժառանգորդությունից, առավել եւս բարի ուղիղի մաստով էլ ժառանգ լինելու պարագայում, այլ ըստ էության փորձում է օրակարգ բերել քաղաքական կամ իրավաքաղաքական ժառանգորդության հարցը, եւ այստեղ է առանցքային նշանակություն ստանում այն, ինչի մասին խոսել էի Քավանոյի հարցազրույցի առիթով։ Մասնավորապես առանցքային է դառնում Ռոբերտ Քոչարյանի հստակ եւ հանգամանալից պարզաբանումն ու դիրքորոշումը, թե ինչ է քննարկել տարածքային փոխանակման թեմայով եւ ինչ դիրքորոշում ունի այսօր, որպես ոչ միայն նախկին նախագահ եւ այդ քննարկումների մասնակից, այլ այսօր արդեն Հայաստանում խորհրդարանական երկրորդ ուժի առաջնորդ, որը անընդհատ խոսում է իշխանափոխության նպատակի մասին։ Սյունիքի մարզպետարանից հայտնել են, որ մարզպետ Մելիքսեթ Պողոսյանն ընդունել է Հայաստանում ԱՄՆ նորանշանակ փոխդեսպան Չիպլեյթինենին։ ԱՄՆ փոխդեսպանին ուղեկցել են դեսպանատան ռազմական կցորդ գնդապետ Գրեգորի Փայփսը եւ քաղաքական ու տնտեսական գրասենյակի ղեկավարը, որոնք նույնպես նոր են նշանակվել։ Քննարկվել են անվտանգությանը, ճանապարհներին ու երթևեկությանը, տնտեսական եւ այլ խնդիրներին առնչվող հարցեր։ Փոխդեսպան Լեյթինենն ընդգծել է, որ Հայաստանում ԱՄՆ արտակարգ եւ լիազոր դեսպան Լին Թրեյսիի ցանկությամբ են Հայաստանում իրենց առաջին այցը սկսել Սյունիքից, կարևորելով դեսպանատան աշխատանքի տեսանկյունից այս մարզի առաջնահերթություն լինելը։ ԱՄՆ փոխդեսպանը ցանկություն է հայտնել տեղում ծանոթանալու կացությանն ու հասկանալու, ինչպես կարող են շարունակել աջակցել ժողովրդավարական ու տնտեսական զարգացումներին, ինչպես նաեւ տեղեկանալ անվտանգային խնդիրների մասին։ Սյունիքի մարզպետ Մելիքսեթ Պողոսյանը փոխդեսպանին է ներկայացրել հետ պատերազմյան շրջանում մարզում ստեղծված իրավիճակը, մարզի ղեկավարության ու բնակչության մտահոգությունները, սահմանային նոր վիճակով պայմանավորված խնդիրները։ Մենք եւս մեկ անգամ կարող ենք արձանագրել, որ Հայաստանի պաշտպանության եւ արտաքին գործերի նախարարների գործառույթը իրենց վրա վերցրել են Միացյալ Նահանգների ու Ֆրանսիայի դեսպանատները։ Դա արդեն ամիսներ է շարունակվում, ինչով է դրան պատասխանում հայկական կողմը։ Գորիս Կապան ճանապարհին, որը վերահսկվում է ադրբեջանցիների կողմից, այդ ճանապարհին հայտնվում է Պուտինի պատկերը, հավերժ Ռուսաստանի հետ գրառմամբ, այնպես որ արձագանքները անհամապատասխան են եւ մեզ մնում է եզրակացություն անել, եթե ինչ որ մեկը դեռ չի հասկացել, ով է Հայաստանի դաշնակիցը եւ ով թշնամին, պետք է այս ամենից հետեւություններ անի։ Քաղաքակիրթ աշխարհում տասնամյակներ շարունակ եւ հատկապես վերջին 10 ամիսների ընթացքում ամեն հնարավոր միջոցներով Հայաստանի իշխանություններին ու հասարակությանը բացատրվում է, որ պետք է դուրս գալ ցնորքից, եւ այդ դուրս գալու միակ ճանապարհն է Հայաստանի միացումը արևմտյան քաղաքակրթությանը, գոնե այնպես, ինչպես վարվել են Վրաստանը, Ուկրաինան, Մոլդովան, Բալթյան երկրները։ Ցավոք սրտի, մենք պատկերն ամբողջությամբ չենք տեսնում, Facebook-ն այդ առումով խապուսիկ է, մեզ թվում է, թե ամբողջ հասարակությունը մտածում է այնպես, ինչպես մենք։ Ես խոսել եմ այդ մասին արևմտյան դեսպանների ու դիվանագետների հետ, իրենք ապշած են, որ ամենաթեժ կետերում, Սյունիքում, ինչպես նաև Գյումրիում, կարծես թե ակնհայտ է Միացյալ Նահանգ
վտանգների ու Ֆրանսիայի նվիրվածությունը, Հայաստանի պետական ինքնիշխանության պահպանմանը։ Կան բազմաթիվ օրինակներ, երբ դեսպան Թրեյսին կամ դեսպան Լակոթը հայտարարում են, որ իրենց երկրները պաշտպանում են Հայաստանի ինքնիշխանությունը, սահմաններն անձեռնմխելի են։ Բայց արի ու տես, որ այդ տարածքներում նրանց հետ հանդիպելուց մարդիկ նորից ու նորից կասկածներ են հայտնում, որ դա հնարավոր է ու կրկին ու կրկին ապավինում զավթիչների ռուսական կայսրության խնամակալությանը, գտհասրտությանը։ Սա արևմտյան հասարակությանը հասկանալի չէ, մեզ համար հասկանալի է, որովհետև մենք ապրում ենք նույն հասարակության մեջ, ու այդպիսի ստրկամտության ու վախվորության պատճառները, եթե ներելի չեն, ապա գոնե հասկանալի են։ Իրենք տխուր եզրակացություններ են անում, հատկապես Աֆղանստանից հետո։ Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստում նշել է, որ մեզ համար չափազանց կարևոր է երկաթուղային կապի հաստատումը Իրանի և Ռուսաստանի Դաշնության հետ, և որ կառավարության ծրագրում սահմանակից երկրների հետ հարաբերությունների խորացումը և կարգավորումը արտաքին քաղաքականության կարևոր ուղղություններից է լինելու։ Եթե դա վերաբերում է կոնկրետ Իրան-Հայաստան երկաթուղուն, դա շատ կարևոր է։ Իրանի համար Նախիջևանով Հայաստանին կապվելը որևէ արտոնություն չէ, որովհետև Իրանն առանց այդ էլ Ադրբեջանի հետ ունի այդ կապը, նաև կապված է Ռուսաստանի հետ։ Մեզ համար ևս դա առավելություն չէ, այսինքն մենք պետք է հրաժարվենք Իրանի հետ ավտոճանապարհից և հույսներս դնենք Նախիջևանով երկաթուղային կապի վրա։ Մենք Իրանի հետ շատ հանգիստ կարող ենք հյուսիս հարավ ավտոմայրուղին կառուցել։ Ես դրան կողմ եմ, եթե խոսքը Իրան-Հայաստան ճանապարհի մասին է, ոչ թե Իրան-Նախիջևան-Հայաստան, դա մեզ ոչինչ չի տա։ Իսկ Իրան-Հայաստան-Ռուսաստան ծրագիրը շահավետ է Հայաստանի համար։ Իհարկե, դա մեզ համար ձեռնտու ճանապարհ է, Իրանն ունի նաև Իրան-Ադրբեջան-Ռուսաստան ճանապարհը, որը գործում է։ Ես որևէ դրական բան չեմ տեսնում Ադրբեջանից կախված ճանապարհների հետ կապված, դա մեզ բոլորովին ձեռնտու չէ, հատկապես որ դա կապվելու է այդ չարաբաստիկ միջանցքի հետ, որը բոլորովին համարժեք չէ։ Նվազագույնը մենք պետք է կառուցենք այդ ճանապարհը, մենք դնենք տարանցիկության սահմանը։ Մնացած դեպքերում ես գտնում եմ, որ դա մեզ վնաս է տալու։ Փաշինյանը հայտարարել է, որ Հայաստանի համար չափազանց կարևոր է երկաթուղային կապի հաստատումը Ռուսաստանի Դաշնության և Իրանի հետ, և այս խնդրի լուծման համար Հայաստան-Ռուսաստան-Ադրբեջան երրակողմ ձևաչափով քննարկվում են կոմունիկացիաների վերաբացման հարցը։ Նա նաև հավելել է, որ մենք գիտակցում ենք, որ Ադրբեջանն էլ ակնկալում է հաղորդակցություն Նախիջևանի հետ։ Դա Իրանին որևէ բան չտվող ճանապարհ է։ Եթե մենք գտնում ենք, որ դա մեզ համար չափազանց կարևոր է, ես այդպես չեմ կարծում, որովհետև Իրանի հետ ճանապարհ մենք ունենք, իսկ Ռուսաստանի հետ կապվելու համար, եթե պետք է գնանք հասնենք Բաքու, նոր մտնենք Ռուսաստան, ավելի լավ է ամեն ինչ անենք, որ Վրաստանի երկաթուղին բացվեր և Ռուսաստան հասնեինք Հայաստան-Վրաստան երկաթգծով։ Մեզ համար ձեռնտու ճանապարհը Իրան-Հայաստան-Վրաստան-Ռուսաստան ճանապարհն է, իսկ Ադրբեջանի տարածքով ցանկացած ճանապարհ Հայաստանին ձեռնտու չէ, իսկ Իրանի համար դա մեկ է։ Գուցե Ռուսաստանն է դա ցանկանում, քանի որ պետք է իրականացվի նոյեմբերի 9-ի հայտարարության չարաբաստիկ 9-րդ կետը, իսկ դա մեզ համար վատ թարագույն կետն է այդ ամբողջ հայտարարության մեջ։ Մենք դրանով մեծ առավելություն ենք տալիս Ադրբեջանին։